Ղազարյան, հանդիպումը տեղեկատվական բնույթ է ունենալու հիշյալ պատգամավորների հետ, թե այլ հարցեր եք պատրաստում քննարկել։ Չես, նախապես իրանց ասել եմ ինչ հարց եմ պատրաստում քննարկել, քննարկման հարցը վերաբերում է վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացին։ Ես դիմել եմ տեղյակ եք բոլոր պատգամավորներին, շատ քիչ պատգամավորներից ենք պատասխան ստացել կամ գրավոր նամակներով արձագանքել են քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից Թակուի Ղազարյանը, Վահագն Ալեքսանյանը եւ պատիվ ունեմ խմբակցությունից Թակուի Թովմասյանը։ Գրավոր պատասխաններ 3 պատգամավորներից եմ ստացել, բայց նաեւ մեզ հայտնի են Հայաստան խմբակցության անունից տարածված հայտարարությունը մայիսի 2-ին եւ ավելի ուշ պատիվ ունեմ խմբակցության տարածած հայտարարությունը։ Մեզ նաեւ հայտնի են նաեւ այլ պատգամավորների տեսակետներ, որոնք տարբեր ձևերով լրագրողների հետ հանդիպումների հարցազրույցների ժամանակ են արտահայտել, օրինակ Արսեն Թորոսյանը, որը պատռել է հրապարակային այդ նամակը, Գեգամ Նազարյանը այդ նման որակումներ արել, այո, Աղվան Վարդանյանն է առանձին ճեպազրույցով եւ Facebook-յան գրառմամբ հանդես եկել։ Մի հատ քպեական պատգամավոր ազգանունը չեմ հիշում, ես վերջերս հայկական ժամանակին էր տվել ճեպազրույց, ինքն էլ ասել, որ պատռել է այդ նամակը, բայց ասենք դա խնդրի լուծում չի, իրանք այդ ձևով չեն կարող խուսափել իրենց բաժին պատասխանատվությունից, նկատի ունեմ նախ որպես հանրային ծառայող պատասխանելու քաղաքացուց ստացված նամակներին, դա իրանց պարտականությունն է, եւ երկրորդը ըստ էության հարցը քննարկել։ Հիմա նախաձեռնությունը ճիշտ ասած պատկանում է ազգային ժողովին, այսօրվա եւ առաջիկա հանդիպումների։ Ես ազգային ժողովի կայքում տեսել եմ տեղեկատվություն, որ հայտարարում է քաղաքացիների ընդունելություն ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի, Հակոբ Արշակյանի եւ մշտական հանձնաժողովների հետ։ Ես զանգել եմ սահմանված հեռախոսահամարով, գրանցվել եմ բոլոր տեղերը հանդիպումների եւ այսօր ժամը 11-ին հանդիպում կա տարածքային կառավարման եւ անուն լրիչացեմ հանձնաժողովում եւ ժամը 2-ին ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի մոտ։ Մյուս օրերին վաղը չկա հանդիպում, ամսի 14-ին, 15-ին, 16-ին 19-ին, 20-ին, 21-ին, 22-ին, 30-ին էլի կան հանդիպումներ, բոլորին գրանցվել են, բոլորին առանց բացառության։ Ղազարյան, կարծում եք, որ զրույցները ինչ-որ իրավիճակ կփոխեն, պատգամավորները կհասկանան ինչ-ինչ սխալներ, Փաշինյանին նոր պետք է ճանաչեն։ Գիտեք ինչ, ինձ հետաքրքիր չի իրանք ում են ճանաչում, ինչ են ճանաչում, ինչ հարաբերություններ ունեն։ Ես իրանց հետ հանդիպում եմ որպես պաշտոնատար անձանց, որոնք պարտավոր են իրենց լիազորությունները իրականացնեն։ Ես իմ ձեռքին վերցրել եմ, ինձ հետ բերել եմ իրենց որպես օգնություն կառավարության գործունեության ծրագիրը 2021-26 թվականների, որը ազգային ժողովի կողմից վավերացվել է, եւ առանձնացրել եմ օրինակ այս հանձնաժողովի հետ կառավարության ծրագրի են բաժինները, էջերը, որոնք իրենց իրավասության ներքո են։ Եվ ես առաջարկել եմ, որ մենք միասին իրանց հետ կարդանք, տեսնենք արդյոք կառավարությունը ծրագիրը կատարում է թե չէ, որովհետև եթե կառավարությունը ծրագիրը չի կատարում, նշանակում է իրանք որպես պատգամավորներ պարտավոր են այդ կառավարությանը անվստահություն հայտնեն, նախաձեռնեն։ Այսինքն ես առաջարկել եմ, որ այդ հանդիպումները բաց լինեն հրապարակային, ուղիղ եթերում, այլ քաղաքացիների մասով իհարկե այդ իմ խնդիրը չի, քաղաքացիները պետք է համաձայնություն տան, որովհետև երբեմն մարդիկ անձնական հարցերով են դիմում, հանրայնացնելու չի կարելի։ Բայց իմ պարագայում այդ հանդիպումը, ասի կոնկրետ իմ հանդիպումը հանձնաժողովի անդամների հետ եւ Ռուբինյանի հետ, ես առաջարկել եմ, որ լինի բաց, ուղիղ եթերում մարդիկ լսեն։ Ես ինչ տեսակետներ ունեմ եւ իրենց տեսակետները լսեն։ Եթե մարդիկ կմտածեն, որ ես եմ սխալ, թող ինձ քննադատեն, ասեն, որ ես սխալ նախաձեռնություն եմ ցուցաբերել։ Եթե կպարզե, որ իրենք են սխալ, պետք է գան միանան այս նախաձեռնությանը, միասին փորձենք առողջ տրամաբանությամբ շարժվել։ Պարոն Ղազարյան, վերջերս նաև սոցիոլոգիական հարցում էր իրականացվել, իմպիչմենթի առնչությամբ նաև հարցադրում էր եղել, քաղաքացիները կարծեք դրական են արտահայտվել, թե դեռևս տոկոսային հարաբերությունը փողոցի կամ այլ մեթոդների իշխանափոխության զիջում է, ամեն դեպքում քաղաքացիները չեն մերժում իմպիչմենթի օրակարգը։ Ինչ է կարծում, որ փուլում հնարավոր կլինի քաղաքացիների ակտիվ մասն ապահովել հենց այս գործընթացի շրջանակում։ Մենք մեր քաղաքացիներին անհանգստություն չենք ուզում պատճառել անտեղի։
Տեսեք, ասենք օրինակ ես իմ բաժին պատասխանատվությունը չարչարանքը վերցրել եմ ինձ վրա առանց որևէ մեկի անհանգստացնելու։ Պարզավոր ես հարցերը, որոնք ես բարձրացնում եմ, դրանք իմ անձնական հարցերը չեն, ինձ անձնապես չի որ հետաքրքրում են։ Դա ինձ հետաքրքրում է որպես քաղաքացու։ Հետևաբար դա կարող հազարավոր, 100,000-ավոր մարդկանց հետաքրի։ Բայց ես չեմ ուզում այդ մարդկանց հիմա անհանգստություն պատճառեմ, ասեմ դուք եկեք կանգնեք այս փողոցում, որպեսզի ես հանդիպեմ падգամավորների հետ։ Ոչ, ես այդ հանդիպումները, այսինքն այդ բաժին ծանրությունը ես կվերցնեմ իմ վրա։ Եթե մեզ հաջողվի խելամտորեն падգամավորներին բացատրել, իրանք առանց քաղաքացիների մասնակցության այս գործընթացը անեն, ուրեմն քաղաքացիների փողոց դուրս գալու կարիքը առհասարակ չի լինի։ Եթե պարզվի, որ մեր տեսակետները հիմնավոր են, ժողովրդի աջակցություն ունեն, падգամավորները ընդամենը 50 հոգով, 60 հոգով փորձում են այս խելամտությանը, օրենսդրությանը դիմադրություն ցույց տան, այդ ժամանակ մենք կդիմենք մեր ժողովրդին, կասենք սիրելի ժողովուրդ, միայնակ ես չեմ կարող սրանց բան բացատրեմ։ Եկեք միասին մեր համատեղ ուժերով փորձենք սրանց բան բացատրել։ Այսինքն դա կլինի միայն ըստ անհրաժեշտության։ Մենք հենց այնպես մարդկանց նեղություն պատճառել չենք պատրաստվում։ Պարոն Ղազարյան, եթե 44 օրյա պատերազմում պարտությունը ինչ որ բան չբացատրեց, չհամոզեց այդ падգամավորներին, դրանից հետո ստորագրված փաստաթուղթը նոյեմբերի 9-ի, այսպես կոչված կապիտուլյացիոն, եթե դրանից հետո բազմաթիվ գործընթացներ, որոնք եղան, չտար համոզեցին հիշյալ падգամավորներին, հատկապես ԿՊ-ականներին, ինչը պետք է համոզի, ինչը պետք է իրավիճակ փոխի։ Գիտեք, այնպես չի, որ չի համոզե եւ ամեն ինչը նույնն է մնացել։ 20 թվականի պատերազմից հետո իմ քայլը խմբակցությունից այն ժամանակ այդ խմբակցության կազմում գտնվող ցուցակով ընտրված 5 падգամավորներ դուրս են եկել այդ խմբակցությունից։ Ընդ որում ոչ միայն դուրս են եկել, այլ նաեւ հիմա ակտիվ ընդդիմադիր հայացքներով պայքարում են դրա դեմ։ Օրինակ մեր Հայաստան խմբակցության մեր արգարժան գործընկեր Աննա Գրիգորյանը իմ քայլը խմբակցության համամասնակ падգամավոր պիտի լինի, այսինքն այդ ցուցակով է ընտրվել, բայց իր գիտակցված խելամիտ հայրենանվեր դիրքորոշմամբ դուրս է եկել այդ հանցախմբից եւ հիմա ազնիվ ընդդիմադիր կեցվածքով պայքարում է։ Նույնը Թակուի Թովմասյանը, չէ՞, եղել է իմ քայլը խմբակցության падգամավոր, պատերազմից հետո դուրս է եկել, հիմա պատիվ ունեմ խմբակցության կազմում, պայքարում է։ Եվս այլ Արսեն Ջուլֆալակյանը էլի падգամավորներ կա, որ այն ժամանակ են դուրս եկել։ Այսինքն նշ չի, որ ԿՊ-ից մարդիկ դուրս չեն գալի։ Բայց կա նաև Լուսինե Բադալյան, որ օրինակ հետո ասում է, որ ինքը ընդհանրապես էմոցիաների ֆոնի տակ է, հա, ԿՊ-ին փնողում ու ասում, որ դուրս է գալու։ Դե հիմա կարող է ասել, թե մարդիկ կան, որ բնավորությամբ կայուն չեն, սկզբունքայնություն չունեն եւ այլն։ Իրենց անձնական հատկանիշները մեզ քիչ է հետաքրքրում։ Մեզ հետաքրքրում է որպես падգամավոր իրենց գործունեություն, ամեն падգամավոր հանրային ծառայող է, քաղաքական պաշտոն զբաղեցնող եւ ունի պարտականություններ։ Եվ եթե իրենք իրենց պարտականությունները չեն կատարում, մենք որպես քաղաքացի չենք կարող հաշտվել նրանց, ենթադրենք վատ աշխատանքի իրենց լիազորությունները չկատարելու հետ։ Հետևաբար մեր այս նախաձեռնությունը իմպիչմենտի միտված է падգամավորներից պահանջելու կատարելու այն, ինչը որ իրենք սահմանել են, այս կառավարության ծրագիրը ես չեմ գրել։ Ոչ էլ ես հաստատել եմ, սա Նիկոլ Փաշինյանը գրել է եւ միայն ԿՊ-ի խմբակցությունն է հաստատել։ Հիմա ես եկել եմ ասում եմ, գրել եք, հաստատել եք, չէ՞, բան չի չեք կատարում։ Պարտավոր ես իրենցից ոչ մի այլ պահանջ, քան իրենց դիրքորոշումներն է, իրենց որոշումները կյանքի կոչելն է, չունեմ։ Ոչ մի պահանջ գնաց չէ, որ ասեմ, այս ծրագրում էս ինչ դրույթը լավը չի։ Ես մտածում եմ, որ սա է լավ, սա արեք։ Ոչ։ Ասում եմ, ինչ դրել է, պատահական, ասեք, հիմա էլ կարամ ձեզ հետ այդ վարժությունը անեմ։ 102 էջ է, 4-ից սկսում է, մինչև 102։ Մի հատ ցանկացած թիվ ասեք, այդ էջը բացենք կարտանք։ Ցանկացած։ Ես 25։ Էսա, տեսեք, իս թվում հետաքին։ Գործարար եւ ներդրումային միջավայրի բարելավման համար կառավարությունը քայլեր է ձեռնարկելու արժեթղթերի շուկայի ակտիվացման եւ զարգացման ուղղությամբ։ Արժեթղթերի շուկայում ոչ մի դինամիկա 21 թվականից մինչև այսօր գոյություն չունի, ոչ մի ընկերություն արժեթղթ չի թողարկել, շուկան չի զարգացել, ոչ մի բան տեղի չունեցել։ Աջակցություն է տրամադրվելու ընկերություններում արդիական կորպորատիվ կառավարման համակարգերի ներդրման եւ լրացուցիչ խթանների միջոցով այդ ընկերությունների զարգացման համար։ Հիմա ես ուզում եմ մի հատ ընկերության անուն ասեմ, որի կորպորատիվ կառավարման զարգացումը տեղի է ունեցել 21 թվականից մինչև հիմա։ Բայց բազմաթիվ դրամաշնորհներ են տալիս, հարցը ուղղակի արդյունավետ են թե ոչ, բայց միլիոնավոր դրամաշնորհներ են դուրս գրվում տարբեր ընկերությունների համար, բայց արդյունավետությունը դեռևս հասկանալի չէ։ Այո, հենց ձեր ասածը շատ խելամիտ հարցադրում է։
որ հիմա կառավարությունը բացի դրանից, որ այս ծրագիրը չի կատարում, նաև կատարում է ծրագրային քայլեր քաղաքականություն, որ այս ծրագրում չկա։ Օրինակ, ոչ միտեղ գրած չի, որ պետք է հրաժեշտ տալ հին Հայաստանին եւ կառուցել իրական Հայաստան, որ պետք է փոխել Հայաստանի սահմանադրությունը, որ Հայաստանի տարածքի 70%-ը պատկանում է Ադրբեջանին, որ Տավուշից պետք է տարածքներ հանձնել, այդպես բաներ այստեղ չկա գրած։ Այսինքն, այն ինչ որ չկա անում են Ալիևի պահանջով, այն ինչ որ գրել են չեն անում։ Հիմա մենք որպես քաղաքացիներ ինչի՞ պիտի հաշտվենք այս իրողության հետ։ Օրինակ ինձ հետաքրքիր է Ռուբեն Ռուբինյանը գրել է, ամենի համար առանձնացրել եմ, պատրաստված եմ եկել, ես իրանց հարգանքով եմ վերաբերվում իրանց գործունեությանը։ Ռուբեն Ռուբինյանը, այսօրվա հանձնաժողովի նախագահ Վահե Ղալումյանը ընդգրկված են ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի կողմից ստեղծված եւ ղեկավարվող այս պահին գործող Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջև համագործակցության միջխորհրդանական հանձնաժողովի կազմում։ Հիմա ես ուզում եմ իմանամ իրանք այդ հանձնաժողովին իսկ վերջին անգամ երբ են արել։ Իրանք չեն գեկվել, իրանք հիմա նաեւ փող են ստանում, նաեւ այս հանձնաժողովի անդամ ելնելու համար, չէ՞։ Ռուբինյանին այլ ինչ հարցեր ունեք։ Այ թուրքականով ունեք հարցեր։ Բաբոս կարամ չունեմ։ Կբարձաբանեք ինչ հարցերի շրջանակում եք այսօր նախատեսել հանդիպում։ Պարզ բաց ասենք ես Ռուբինյանը դաժե կարար 3 գար մեր տուն։ Մի հատ իրար հետ ցես նախապես անցնեինք, որ համար ոչ մի անակնկալ չլել, որ ուղիղ եթեր ալելու, բայց սյուրպրիզ չլինի։ Ասեք գուցե նախապատրաստ։ Ապա ասում եմ, հիմա ասենք թե ժամը 2-ի համար, եթե լսում ա, թող նախապատրաստվի։ Օրինակ Ռուբինյանն ունի մի հատ խորհրդական, մի հատ օգնական, մի հատ գործավար։ Իմ նամակին չեն պատասխանում։ Ուզում եմ անամ այսքանով ընդ ինչ են անում, որ մի քաղաքացու նամակի չեն պատասխանում։ Էդ էլ է իր հերթին։ Ուրեմն ինքը հայ-թուրքական գործընթացում ստացել է բանագնացի կարգավիճակ, ճիշտ է։ Մեր երկրի սահմանադրության պետության ներքին եւ արտաքին քաղաքականությունը իրականացնում է կառավարությունը։ Ինքը ազգային ժողովի պաշտոնյա է։ Ով է իրան իրավունք տվել իրականացնել կառավարության ֆունկցիա։ Այսինքն կառավարությունը պիտի արտաքին քաղաքականություն իրականացնի, գա ազգային ժողովին, այդ թվում Ռուբինյանին հաշվետվություն ներկայացնի։ Հիմա Ռուբինյանը ոչ մի իրավական կարգավիճակ չունի, այսինքն վարչապետի որոշում չկա նրան հատուկ հանձնարարություններով դեսպան նշանակելու վերաբերյալ, ինչը կա օրինակ Սերդար Քլեչի պարագայում։ Բայց ինքը ասում է, Փաշինյանն ասում է, ես եմ իրան նշանակել, ինքը ինձ է հաշվետու։ Այնիշ պիտի մեր սահմանադրությամբ լիներ ճիշտ հակառակը։ Նիկոլ Փաշինյանը մեկին նշանակեր այդ գործում բանագնաց, գործադիր իշխանությունից։ Նա գնար գար Ռուբինյանին հաշվետվություններ։ Հիմա ես ուզում եմ Ռուբինյանից իմանամ մեր երկրի սահմանադրական կարգը ինքը ինչի է խախտում։ Իրանով է իրավունք տվել։ Ես օրինակ նաև հիմա պարոն Ռուբինյանին ասեմ, որ քանի որ ինքը հիմա կլսի, որ ինքը նախապատրաստվի ընտանիքին զգուշացնի, որ կարող է ժամը 2-ից հետո ինքը գնա ազգային անվտանգության ծառայություն, որովհետև այնտեղ կա հատուկ վարչություն, կոչվում է սահմանադրական կարգի վերահսկման, չգիտեմ ինչ, վարչություն։ Ինքը պիտի ինքնախոստովանությամբ այս մեր բացատրական աշխատանքից հետո ներկայանա ասի, այո, ես փաստորեն մեր երկրի սահմանադրական կարգը խախտել եմ, որովհետև սահմանադրության գործադիր, օրենսդիր եւ դատական իշխանությունները տարանջատված եւ ինքը լինելով օրենսդիր իշխանության բարձրաստիճան պաշտոնյա ապօրինի առանց որևէ իրավական հիմքի իրականացնում է գործադիր իշխանության գործառույթներ։ Պարոն Ղազարյան, բայց դուք նաև ասել եք, որ բարձրացնելու եք կամ հարցնելու եք նրանց դիրքորոշումը իմպիչմենտի։ Այո, անպայման, բա նամակս բերել եմ, ասում եմ իմ նամակին ինչի չեք պատասխանել, հենց այդ է ասում, ասենք մի խորհրդական, մի օգնական, մի գործավար ունի, Լետի Ռուբինյանն են, Հակոբ Արշակյանը вообще մի եկա կոլեկտիվ հավաքի գլխին։ Դրա ազգային ժողովի կայքում որ նայեք, էլ խորհրդական, էլ ռեֆերենտ, էլ օգնականներ, ինչ ասես ունի, ասենք մի քաղաքացու նամակի չեն պատասխանում։ Այո, պատրաստում ով է իրավունք տված, քաղաքացու ընդ որում գիտեք ես, Արսեն Թորոսյանը դա պատրել է քաղաքացու օրվան հաջորդող առաջին աշխատանքային օրը։ Այսինքն շաբաթ օրը նշել են իրանց սահմանած քաղաքացու օրը, երկուշաբթի օրը գալիս աշխատավայր տենում է քաղաքացուց նամակ ստացել, կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հետ առանց կարդալու պատռում է քաղաքացու ստացված նամակը։ Ղազարյան, բայց ըստ էության լրացավ այն ժամկետը, որը ուղղված էր խորհրդարանական խմբակցություններին, 10-օրյա, հիմա փաստացի նախաձեռնողներն են, հա, վարչապետի թեկնածու առաջադրելու, եթե այո, ում թեկնածությունն եք առաջադրելու եւ ներկայացնելու արդեն խմբակցություններին։ Մենք վարչապետի թեկնածու առաջադրելու տրամադրություն չունենք, դա բոլոր դեպքերում մնում է որպես պատգամավորների ֆունկցիա։
այդ իմաստով հայտարարություններից մի քիչ հուսադրողա պատիվ ունեմ խմբակցության հայտարարությունը։ Իրենք ասում են չունեն, բայց ասել են, որ բաց են, պատրաստ են քննարկումների համար։ Այդ քննարկումները ես չի, որ իրանց համար պիտի անեմ, այդ նշանակում է իրենք էլ պիտի նախաձեռնեն եւ այդ քննարկումները անեն մյուս падգամավորների հետ։ Եվ հուսով եմ, որ որոշակի խելամիտ ժամկետ մենք դեռ կսպասենք իրենց ներքին քննարկումների եւ այդ որոշումը կայացնելու համար։ Դա падգամավորների իրավասությանը վերաբերում է։ Պարոն Ղազարյան, կարծես թե միակ գործունքայինն այս պահին Հովիկ Աղազարյանն է անում։ Ոնց է նույն հարցն եք տալի։ Հովիկ Աղազարյանն ու Հակոբ Ասլանյանն են նախաձեռնում եւ մայիսի 20-ին պատրաստվում են հայտարարել վարչապետի Նորմալ է։ Կարծում եմ նորմալ է, այսինքն մեր առաջադրված խնդրի տեսանկյունից նորմալ է, որովհետեւ մենք դիմել ենք բոլոր падգամավորներին, անկախ իրենց կարգավիճակից, որ որևէ մեկը դա նախաձեռնի, եւ եթե կան երկու падգամավորներ, որոնք դա նախաձեռնում են, ես դրան նորմալ վերաբերում։ Նշական է, որ իրենք չէին միանում այն նախաձեռնությանը, որը Երկրորդ նախաձեռնություն դեռ չկա։ Այլ նախաձեռնություն չկա։ Այս պայն իրանք էլ դեռ պաշտոնապես չեն մեկնարկի։ Այսինքն, երբ որ լինի, նոր այդ ժամանակ քննարկվի։ Օրինակ, եթե պարզվի, որ իրենք ունեն նախաձեռնություն, որի տակ կա երկու падգամավորի ստորագրություն, եւ կա մի ուրիշ նախաձեռնություն, որտեղ կա 20 падգամավորի ստորագրություն, կարծում եմ, որ այդ դեպքում խելամիտ կլինի իրենցից ակնկալել, որ իրենք կմիանան այն նախաձեռնությանը, որի ընթացքի հավանականությունը ավելի մեծ է։ Պարոն Ղազարյան, եւ այնուամենայնիվ այս մի քանի օրերի ընթացքում Հայաստան Դաշինքի տարբեր ներկայացուցիչների մեկնաբանությունները իմպիչմենտի վերաբերյալ որքանով են ձեզ համար ընդունելի, օրինակ ընդդուք միջև ասում են, որ անլրջացնում եք այս գործընթացը, ասում են, որ Նիկոլ Փաշինյանի ջրաղացին եք ջուր լցնում եւ այլն եւ այլն։ Գիտեք ինչ, այդ ընթացքում տարբեր մարդիկ տարբեր բաներ են ասում, բոլորին կարծում եմ պետք չի տրվել այդ մեկնաբանություններին ամեն ինչին արում, մանավանդ որ այդ մեկնաբանությունները իրենք են տեղով անում։ Ես ուզում եմ հասկանամ, եթե մի բան վերաբերում է падգամավորի իր պարտականությունների կատարման սահմանադրական կարգավորում է, դրա անլուրջը ո՞րն է։ Ո՞նց կարա դա համարվի։ Չեն ասում, որ չեն անում, ասում են, որ այս պահին նախադրյալներ չկա։ Դե որ պահին կա, 2022 թվականի օգոստոսի 2-ից իրենք դա անելու իրավունք ունեին։ 2022-ից մինչև հիմա որ չեն արել։ Ոչ մի անգամ դրա նախադրյալները չի եղել, այն որովհետև այն նախադրյալները, որ իրենք վկայակոչում են, դրանք բազմիցս եղել են։ Ասում են փողոցում լինի անհրաժեշտ թվով մարդ։ 2022 թվականի սեպտեմբերին հլիշեք ինչքան մարդ էր հավաքված։ Հիմա Ռոբերտ Քոչարյանը ձեզ ուղիղ ասել է, որ իմպիչմենտին իրանց դաշինքը չի միանալու։ Ռոբերտ Քոչյանը դա չէր կարող ասել, որովհետև Ռոբերտ Քոչյանը ազգային ժողովի падգամավոր չի։ Մենք Ռոբերտ Քոչյանին այդ հարցով չենք դիմել։ Մենք այդ հարցով դիմել ենք միայն ազգային ժողովի падգամավորին։ Ռոբերտ Քոչարյանը դաշինքի ղեկավար չի։ Հայաստան դաշինք գոյություն չունի, ընտրություններից հետո գոյություն ունի Հայաստան խմբակցություն, որի ղեկավարը ոչ թե Ռոբերտ Քոչյանն, այլ Սեյրան Օհանյանն է։ Եվ հենց Սեյրան Օհանյանն ասում է, որ այս գործընթացը նաև իրենց վարկաբեկելու համար է քաղաքական ինչ-որ դիվիդենտներ շահելու, որոնք առաջիկա ընտրությունների համար կօգտագործվի։ Հիմա ասենք, որ ես եկել եմ այսօր քպեական падգամավորների հետ հանդիպամ, դա էլ է իրանց դեմ։ Հələ մտ հարցնենք էլի Սեյրան Մուշեղի։ Մտավախությունը ո՞րն է ասես, իրենց մտավախությունը, որ հայտարարության տեքստ են տարածում, իրար կիսվում են այդ հայտարարության տեքստը բոլոր падգամավորները, ո՞րն է մտավախությունը իրենց այս բան, ինչով է առնչվում խնդիրը իրենց իմպիչմենտի։ Դե փաստացին է, որ իրանք ըստեյության չեն նախաձեռնում դրա գործընթացը։ Ինչ հարցում եք թե ինչու, բայց այդ նամակը ո՞րն է, ինչու չեն նախաձեռնել եւ ես չեմ կարող ասեմ, այն մոտեցումները, որ իրանք են նշել իրենց հայտարարության մեջ, ինձ համար սկզբունքորեն անընդունել են։ Ես տպավորություն ունեի, որ այդ հայտարարության տեքստը իրանց համար գրել է իրանց թշնամին։ Որտեւ ասենք այնց պատճառաբանություններ են նշում 8 հոգի ավանսով падգամավոր ես պիտի իրանց համար բերեմ, հետո մի հատ 20 վերջնահաշվարկ, դրա հետ միասին ասես մեծ թվով մարդիկ, ասեք դες բան Մամբուշ խմբակցություն նստում են այդպես բանը գրում։ Հələ մատ իրանց բերեք, ասեք, որ իրանց բերելու դժվարություն ունենք, բայց ոչինչ։ Բոլոր դժվարությունները կարծում եմ հաղթահարել են եւ կհաղթահարեն։ Առանց բաց հրապարակումների հանրայնացման եղել են զանգեր, հանդիպումներ, թեկուզ ԿՊ-ականներից, որոնք ցանկանում են օրինակ մաս կազմել այս օրակարգին, ներքին պայմանավորվածություններ ունեք կուլիսային։ Չկա եւ չի կարող լինել այդպիսի պայմանավորվածություն, քանի դեռ չկա նախաձեռնություն։ Այսինքն այդ ամեն ինչը կարող է լինել միայն այն դեպքում, եթե կա օրինակ այսօր ես հիմա որ ԿՊ-ական կարծում եմ մեծ մասը ԿՊ-ից են, էլի դրա համար չնայած ընդդիմությունից էլ կան այս հանձնաժողովի անդամների, դե ուզում եք դա ասեմ, այս հանձնաժողովի կազմում են Վահե Ղալումյան, Արեն Մկրտչյան, Գառնիկ Դանելյան,
Դավիթ Դանելյան, Միքայել Թումասյան, Լիլիթ Կիրակոսյան, Արման Ղազարյան, Տարոն Մարգարյան, Արթուր Սարգսյան։ Ընդ որում երեք Հայաստան խմբակցությունից մեկը պատիվ ունեմից, մյուսը ԿՊ-ից։ Այսինքն եթե ընդունելությունը հանձնաժողովի հետ է, նշանակում է բոլորը պետք է գան։ Այսինքն մենք հիմա իրանց հետ չենք քննարկում կոնկրետ նախաձեռնություն։ Ինձ հետաքրքիր է թե իրանք ինչի չեն սկսում, յուրաքանչյուր մեկը ինչի չի սկսում նախաձեռնություն, այս փաստերի պայմանը։ Իսկ երբ որ որևէ մեկը սկսի, ասենք օրինակ Հովիկ Աղազյանը կամ պատիվ ունեմը, եթե հույս ունենան, կամ Հայաստան դաշտ չպիտի բացառել։ Որևէ մեկը եթե սկսի այդ նախաձեռնությունը, մենք արդեն կփորձենք քննարկումները տանել առարկայական կոնկրետ նախաձեռնության շրջանակում։ Վերջին հարցը, որտեղ 11:03 է արդեն, պարոն Ղազարյան, Աննա Վարդապետյանն է ազգային ժողովում, իրեն ասելիք չունեք։ Աննա Վարդապետյանի տեսագրությունը Ղազարյան versus Ղազարյան նախագծի շրջանակներում կլինի այսօր կցուցադրվի ուրբաթ օրը։